Ողջույն, այսօր կխոսենք ամենաարդյունավետ և ամենատարածված սպորտային հավելումներից մեկի՝ կրեատին մոնոհիդրատի մասին։ Կհասկանանք, թե ինչ է կրեատին մոնոհիդրատը և ինչու է այն կարևոր մարզիկների համար։ Կրեատին մոնոհիդրատը բնական նյութ է, որը հանդիպում է մարդու օրգանիզմում, ինչպես նաև որոշ սննդամթերքներում։ Այն նպաստում է էներգիայի արտադրությանը մկաններում, ինչպես նաև ազդում է ուժի, հզորության, մկանային աճի և դիմացկունության վրա։ Մարզիկների շրջանում այն ամենատարածված կրեատինային ձևն է, որն առավել արդյունավետ է հատկապես այն մարզաձևերում, որտեղ պահանջվում է արագ և ինտենսիվ աշխատանք, օրինակ՝ ծանրամարտ, սպրինտ և այլն։ Կրեատին մոնոհիդրատը ավելացնում է ուժը և էներգիան, նվազեցնում է հոգնածությունը, արագացնում է վերականգնումը, ինչպես նաև նպաստում է մաքուր մկանային զանգվածի աճին և բարելավում է արդյունավետությունը մարզումների ժամանակ։ Միկրոնիզացված կրեատինի հիմնական առավելությունը կայանում է ԱԹФ-ի, էներգիայի հիմնական աղբյուրի արագ վերականգնման մեջ, արդյունքում դուք կարողանում եք ավելի ինտենսիվ աշխատել, հոգնածությունը գալիս է ուշ և մկաններում կուտակվող կաթնաթթվի ազդեցությունը նվազում է։ Քանի որ կրեատինը համ չունի, այն կարող եք օգտագործել նախամարզական կամ հետմարզական ըմպելիքների հետ։ Ինչպես և երբ օգտագործել կրեատին մոնոհիդրատը։ Մեկ չափաբաժին 5 գրամ կրեատինին ավելացնել 250-ից 300 միլիգրամ ջուր, իսկ ավելի ցանկալի է քաղցր ըմպելիք կամ հյութ, քանի որ կրեատինը ավելի լավ է աշխատում քաղցր և ածխաջրերով հարուստ ըմպելիքների հետ, օգտագործել ամեն առավոտ սոված ժամանակ։ Կարող եք ավելացնել ևս մեկ չափաբաժին մարզումից առաջ կամ մարզումից հետո։ Մարզումից առաջ տալիս է ձեզ էներգիա, հանդիսանալով որպես էներգետիկ ըմպելիք, իսկ մարզումից հետո օգնում է ձեզ վերականգնվել։ Երկու տարբերակներն էլ նախընտրելի են, սակայն անհրաժեշտ է հիշել, որ օրական չափաբաժինը չի կարելի գերազանցել 10 գրամից։ Ամեն օր ավելացնում եք ձեր ջրի քանակը, այսինքն 1 լիտրով ավել ջուր եք խմում և օգտագործում եք 1-ից 1,5 ամիս, դադարեցնում եք 1 ամսով։ Nutrix բրենդի կրեատին մոնոհիդրատը համարվում է ոլորտի առաջատարներից մեկը։ Գիտական հետազոտությունները հաստատել են, որ այն նպաստում է մարզական արդյունքների բարելավմանը, նվազեցնում է հոգնածությունը, ինչպես նաև նպաստում է մաքուր մկանային աճին և արագացնում է վերականգնումը։ Հետևեք մեր ալիքին, սովորեք ավելին սպորտային սննդի մասին և հասեք լավագույն արդյունքների գեղեցիկ և առողջ կազմվածքով։